Երեխայի ծառային ապրող ցնողը իրավունք ունի երեխայի հետ շփվելու, նրա դասերակցությանը մասնակցելու, կրթություն ստանալու հարցը լուծելու։ Ցնողը, որի հետ ապրում է երեխան, չպետք է խոչընդոտի մի ցնողի հետ երեխայի շփմանը, եթե նման շփումը վնաս չի պատճառում երեխայի հոգեկան եւ ֆիզիկական առողջությանը, բարոյական զարգացմանը։ Ցնողներն իրավունք ունեն գրավոր համաձայնություն կնքելու երեխայի ծառային ապրող ցնողի կողմից ցնողական իրավունքն իրականացման մասին։ Եթե ցնողը չեն կարող համաձայնության գալ, ապա նրանց կամ նրանցից մեկի պահանջով խնամակալության կամ հոգաբարձության մարմնի պարտադիր մասնակցելու վերջելուցում է դատական կարգով։ Դատանի վճիռը չարամտորեն չկատարելու դեպքում երեխայից առանձին ապրող ծնողի պահանջով դատանը կարող է որոշում կայացնել երեխային նրան հանձնելու մասին, ելնելով երեխայի շահերից եւ հաշվի առնելով 10 տարին լրացած երեխայի կարծիքը։ Երեխայից առանձին ապրող ծնողը իրավունք ունի երեխայի մասին ստանալ տեղեկատվություն դաստիարակչական ու բժշկական, ազգաբնակչության, սոցիալական պաշտպանության կամ նման դիպալ կազմակերպություններից, ինչպես նաեւ ծնողից, որի մոտ գտնում է երեխան։ Տեղեկատվությունը տրամադրել կարող է մերժվել միայն ծնողի կողմից երեխայի կյանքի կամ անվտանգության սպառնացող վտանգի առկայության դեպքում։ Տեղեկատվություն տրամադրելու մերժումը կարող է վիճարկվել դատական կարգով։